Ռինոպլաստիկան վերջին ժամանակներում դարձել է ավելի պահանջված վիրահատություններից մեկը։ Վերջին ժամանակահատվածում բացի հիկական սեռից նաև մեծացել է արական սեռի դիմելիության քանակը։ Դիմելով ռինոպլաստիկայի արտաքին տեսքի փոփոխության համար հետազոտությունների ընթացքում նաև պարզ է դառնում պացիենտների որոշ տոկոսի մոտ նաև շնչառական խնդիրը ռինոսեպտոպլաստիկայի համար մեզ դիմում են ոչ միայն Հայաստանի բնակիչները, այլ նաև Ռուսաստանի Դաշնությունից, Ամերիկայից, Եվրոպայից։ Ռինոպլաստիկայի վիրահատությունից հետո հետվիրահատական ընթացքը տևում է 14 օր, իսկ պացիենտների արտաքին տեսքի վերջնական արդյունքը կարող են տեսնել 1 տարուց մինչև տարի ու կես ընկած ժամանակահատվածում։ Եթե ձեզ մոտ արկային դժվարաշնչություն, գլխացավեր, իմունիտետի անկում, հևոց, կարող եք դիմել մեզ կոնսուլտացիայի համար, կկատարենք համապատասխան հետազոտությունները։